Տեսեմ ներկայացնում քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված մարդու իրավունքների պաշտպանի տեխնացու Անահիտ Արտյոմի Մանասյանի տեխնացությունը կենսագրությունը։ Անահիտ Արտյոմի Մանասյանը ծնվել է 1988 թվականին, կրթությունը ստացել է նախ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի բակալավրիատում 2004-ից 8 թվականներին, այն ավարտելով գերազանցության դիպլոմով, այնուհետև գերազանցության դիպլոմով 8-10 թվականներին սովորել եւ ավարտել է նույն ֆակուլտետի մագիստրատուրան, այնուհետև Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի ասպիրանտուրան։ 2016 թվականի հունվարից հունիս ընկած ժամանակակացում ուսանել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Թավս համալսարանի Ֆլեչերի իրավունքի եւ դիվանագիտության դպրոցում։ Աշխատանքային գործունեությունը սկսել է 2008 թվականից, մեկ տարի աշխատելով որպես փորձագետ Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարի աշխատակազմում, 9-ից 13 թվականներին եղել է Սահմանադրական դատարանի նախագահի օգնական, 10-ից 15 թվականներին Երևանի պետական համալսարանի Սահմանադրական իրավունքի ամբիոնի դասախոսը եղել։ 2012 թվականին ստաժավորում է անցել Հունգարիայի Սահմանադրական դատարանում, 2014 թվականից մինչև 2021 թվականի հուլիսը շարունակել է դասախոսական գործունեությունն արդեն Հայաստանի Հանրապետության Արդարադատության ակադեմիայում։ 2013-ից 14 թվականներին հանդիսացել է Սահմանադրական դատարանի նախագահի խորհրդականը, իսկ 14-ից 16 թվականներին ավագ խորհրդականը։ 2016 թվականի դեկտեմբերից Սահմանադրական դատարանում աշխատել է որպես խորհրդական։ 2017 թվականի փետրվարից 2019-ի հունվարը գիտական աշխատանքի գծով պրոռեկտոր է եղել Արդարադատության ակադեմիայում։ 2015-ից մինչև այժմ Երևանի պետական համալսարանի Սահմանադրական իրավունքի ամբիոնի դոցենտ է։ 2022 թվականի ապրիլից օգոստոս ընկած ժամանակահատվածում ԵՄ աջակցությամբ իրականացվող Հայաստանում Արդարադատության համակարգի ամրապնդում ծրագրի ավագ իրավական փորձագետն է եղել։ 2022 թվականի նոյեմբերից մինչև այժմ զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնը։ 2008 թվականից մինչև այժմ Հայաստանի Հանրապետության իրավաբանների միության անդամ է, ներկայացված է եղել մի շարք գիտական մասնագիտական կառույցներում և հանձնաժողովներում։ Որպես փորձագետ մասնակցել է ԵԱԿ-ի, Եվրոպայի խորհրդի, ՄԱԿ-ի և միջազգային այլ կառույցների կողմից տարատեսակ հարցերի վերաբերյալ եզրակացություն, հետազոտությունների, ձեռնարկների նախապատրաստման գործընթացներին, դասախոսություններով հանդես է եկել միջազգային մի քանի սեմինարների շրջանակներում և արտասահմանյան տարատեսակ գիտական և ուսումնական հաստատություններում, այդ թվում Վրաստանում, Հունգարիայում, Ուկրաինայում։ Հեղինակ է և համահեղինակ է 10 մենագրությունների, 4 ուսումնական ձեռնարկների և 7 տասնյակից ավելի գիտական հոդվածների, որոնք հրատարակվել են հայաստանյան և միջազգային հեղինակավոր հրատարակչությունների կողմից, այդ թվում Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում, Լեհաստանում, Լիտվայում, Լատվիայում և մի շարք այլ երկրներում։ Ուկրաինայում և Բելարուսում միջազգային խորհրդատվական աշխատանքի իրականացրել մարդու իրավունքներին վերաբերող տարբեր բնագավառների առնչությամբ, միջազգային գիտահետազոտական թիմերի շրջանակներում իրականացրել է մարդու իրավունքներին վերաբերող հետազոտություններ, եվրոպական տարբեր պետություններում հրապարակել այդ հետազոտությունների արդյունքներն ու ներկայացրել ոլորտի զարգացման առաջարկություններ։ Մշակել է Սահմանադրական դատարանի ներքին և արտաքին հաղորդակցության ռազմավարությունը, վարել է նշված թեմայով սեմինար Սահմանադրական դատարանի աշխատակազմի ներկայացուցիչների համար։ Տիրապետում է հայերեն, ռուսերեն, անգլերեն լեզուներին, իրավաբանական գիտությունների տեխնացու դոցենտ է։ Ես մի մասը ընթերցեցի, ես հույս ունեմ, որ բոլորդ ընթերցել եք բավականին ծավալուն կենսագրությունը տիկին Մանասյանի, և ես վստահ եմ, որ տիկին Մանասյանը կարող է և պետք է իր հարուստ աշխատանքային փորձն ու բարձր որակավորումը ծառայեցնի Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանությանը։ Շնորհակալություն։